ինձ շատ ուղիղ զգուշացրել են, որ գալուց ինձ բռնելու են։ Վերջերս իմ այն ժամանակվա գրասենյակի ղեկավարը նաև իր հարցազրույցում դա պատմեց։ Մեկ զգուշացում ստեղ է եղել մի պաշտոնյայի կողմից, ինքը նույնիսկ անուն ա տվել, թե ոնց ա եղել։ Եւ մեկ ուրիշ հայտնի գործարար, հայ գործարար, չեմ ուզում հիմա անունը տալ, բայց եւս ինձ զգուշացրել է, դա եղել է հունիս ամիս, 18 թվականի հունիսին, ես Մոսկվայում էի, AFK սիստեմայի խորհրդի նիստ պիտի լիներ եւ այնտեղ վերընտրվեցի եւս մեկ անգամ որպես անկախ տնօրեն։ Այնտեղ ուղղակի եւս ասեց, եղել է Հայաստանում, հանդիպել է վարչապետի հետ, այն ժամանակ արդեն վարչապետի հետ, Նիկոլ Փաշինյանի հետ, եւ շատ ուղիղ ասել է, որ հա, ինքը ասել է, որ անպայման ինձ ձերբակալելու է, կալանավորելու է, եթե Այդ լսացրել ա ձեզ, որ չգաք։ Էդ եմ ուզում հասկանալ։ Ասել է, Համենայն դեպս զգուշացվել։ Հա, զգուշացրել է, այ բան։ Արտահոսքը ապահովել է։ Ես Մոսկվայից այն ժամանակ պլանավորված էր, ես թռել եմ Հունաստան, բայց այդ փախնել չգալը դա իմ մասին չի։ Ամենից հենց ռացիոնալ որոշումը իհարկե այն ժամանակ կլիներ չգալը։ Ոնց որ հիմա շատերը Ինչպես շատերը չեկան։ Ի դեպ, այդ չեկողների մի մասին ես չեմ բանան, չեմ էլ մեղադրում, որովհետև արդարադատություն չկա այսօր Հայաստանում, սենց եզակի դեպքեր են, եզակի դատավորներ են։ Բա որ չկար, դուք Ես չեմ, ուղղակի բնավորության հարց է։ Կստացվեր, որ ես թողել, փախել եմ, վախեցել եմ, սա ռացիոնալ որոշում չէր։ Եվ հետ գալուց ես գիտեի, որ ես ռացիոնալ որոշում չեմ կայացնում հետ գալուց։ Որտեղ ես բոլոր հնարավորությունները ունեի շատ հանգիստ դրսում ապրելու եւ բավական լավ նաեւ գումարներ էի վաստակում, այդ պրոբլեմները ես ընդհանրապես չի ունենա։ Եկել եմ մեկ պատճառով, որ սենց այն կերպարը, որի մեջ եղել եմ, որը կամ սենց դերասանություն երբեք չեմ արել, այդ կերպարը ինձ թույլ չտվել ուղղակի մտածել, որ կարող է ես չգամ եւ կարող է ընկալումը նաեւ այնպիսին լինի, որ թողեց, փախավ, վախեց։ Սա նշանակում է այն, ինչ փորձում էին կախել իմ վրա, ճիշտ է։ Եկա մտա պայքարի մեջ։ Սա է, հիմա սա մարդկային տեսանկյունից լավ որակ է, թե վատ որակ է։ Ես այն մարդը չեմ ավելի ճիշտ, որը կարող է դավաճանել իր կողմից որդեգրած արժեքային համակարգին։ Սխալ եմ արել, որ եկել եմ։ Ռացիոնալիզմի տեսանկյունից այո։ Բայց ես համարում եմ, որ իմ տեսակը չէր կարող չգալ Հայաստան եւ չէր կարող չգալ ու պայքարել։